Պատասխանատու աշխատանք է անձնարարված քանդակագործ Արա Հարությունյանին։ Նա պետք է ամբողջացնի այն մոր կերպարը, որ անցնելով հայ ժողովրդի պատմության քարուղիներով հավերժացնում են նրա փառաբանված պատմությունը, խիղճն ու հարատևումը։ Այդ սիմվոլիկ կերպարն արտահայտող տարբեր օրինակներ է ստեղծել քանդակագործը, բայց որն է վերջինը, որն է ամբողջականը։ Վերջապես, տքնաջան որոնումների միջոցով նա գտնում է վերջնականը, ակնկնաց է մայր Հայաստանը։ Գենաց ու մախու արհավիրքներով անցած նա ոտքերի առջև դրել է չարից պաշտպանող Վահանը և թուրն է դնում Պատյան։ Խաղաղասիրության մեծ նպատակն է դրված այդ արձանի մեջ և այլևս թուր չառնելու ձգտում։ Դա արդեն վերջնական լուծումն է և քանդակագործ Արա Հարությունյանը մեծ երանդով աշխատում է իր ստեղծած կերպարի վրա, որը մոտ ապագայում իր տեղը կգտնի Երևանի հաղթանակի այգում։